Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալենք հայտնի աստղաբան, էզոթերիկ նկարիչ Գուրգեն Հովանեսյանին։ Բարև ձեզ, պարոն Հովանեսյան, շնորհակալ ենք մեր հրավերը չմերժելու և մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Պարոն Հովանեսյան, ինչ սպասել 2021 թվականից, որովհետև 2020 թվականը առհասարակ ամբողջ աշխարհի և մասնավորապես Հայաստանի համար շատ դաժան վառ տարի էր, ունեցանք պատերազմ, պայքարում էինք նաև անտեսանելի թշնամու կորոնավիրուսի դեմ, հա, ինչ սպասել 2021 թվականից և 2020 թվականը ի վերջո հեռացավ իր բոլոր դժբախտություններով ու դժվարություններով հանդերձ։ 2020 թվականի էներգիան դեռ չի վերացել, դեռ չի թողել մեզ, քանի որ նույն, գիտեք, սպիտակ մետաղյա ցլի տարին է սկսվում և ըստ արևելյան տոնացույցի փետրվարի 11-ին է ընկնում, երկրորդ օրալուսնի արվագալից հետո երկրորդ օրալուսնի ժամանակ։ Սա կանոն է, հա, բնական տեզերական երևույթների մեջ է մտնում։ Հետևաբար տոտեմը ընդհանուր մոլորակային այսպես է սկսվում, քանի որ բոլորը այսպես թե այնպես ընդունել են այդ տոտեմը, ուզենք չուզենք դա աշխատում է։ Ըստ աստղաբանական տոնացույցի, որը արդեն ավելի մեծ տեզերական էներգիաների պտույտների հետ է կապված, տարին սկսվելու է բուն, աստղաբանական նոր տարին սկսվում է 2021 թվականի մարտի 21-ին, զոդիակային առաջին նշանի մեկնարկով, խոյի նշանին մեկնարկով։ Հետևաբար մինչև մարտի 21-ը, մինչև մարտի վերջ ընկած հատվածում մենք կունենանք իներցիոն ընթացքը 2020 թվականի իր ամբողջ ակնկալներով։ Չմոռանանք, որ 2020 թվականը իր հերթին մի փոքրիկ փուլ էր բացել, լինելով առնետի տարի, ուրեմն արևելյան տոնացույցի 12 ամբյա փուլ էր բացել։ Եվ 2020 թվականի վերջում, դեկտեմբերի 21-ին մենք հետաքրքիր տեզերական, աստղագիտական և աստղաբանական երևույթի ականատես եղանք, ապրեցինք, դա Սատուրնի և Յուպիտերի միացումն էր, ջրոսի ռադիանտի ներքո, ֆոնի ներքո, որը և 20 տարի մեկ է տեղի ունենում, և այս անգամ այն մեծ շրջապտույտի մեջ էր 800 տարվա, այսպես կրկնությամբ, այո, 800 տարի առաջ էր մեկ էլ այսպես եղել։ Դա շատ բաների մասն է խոսում և 2020 թվականի անակնկալները նույնպես պատահական չէին, քանի որ դա տիեզերաշրջանների մեծ իրականությունների փոփոխման եզրին կատարվող պրոցեսներ էին, որոնք ընթացան այնպես, ինչպես ներկայացրեցիք մոտավորապես, բայց կարող էր այդպես չլինել, այն պատճառով, որ այդ փոփոխությունների ընթացքում դուրս է գալիս ամեն տեսակ թաքնված նեգատիվը, գաղտնի տենդենցիաները, թաքնված տենդենցիաները, որոնք առկա են և անհատի ներսում և գլոբալ դաշտում։ Այսինքն դա կարմիկական տարի էր, ինչպես և նշվել էր իմ կողմից, հա, Սատուրնի տարին, նախորդ տարին Սատուրնի տարին էր, իր կարմիկական ամբողջ ծանրությամբ և էներգիայով զգացինք։ Կարման միանշանակ չի, կարող է և լավ լինել, և վատ լինել, եթե նայած ինչպես է գնահատում, իրականում ոչ լավն է, ոչ վատ։ Իսկ մեկնարկվող տարին, այսինքն 21 թվականի բուն էներգիան կապված է Յուպիտերի հետ, ամենաբարի թերևս էներգիաներով օժտված էներգետիկ կենտրոնը, որը նպաստում է ամեն տեսակ նորին ուսուցմանը, բարձր դաշտի նկատիվում ուսուցմանը և հոգևոր կտրուկ վերելքին։ Պարոն Հովանեսյան, դուք նշեցիք, որ մինչև մարտի 20-ը 2020 թվականը դեռևս շարունակում է իր գործունեությունը աշխարհում։ Ֆոնային իներցիոն, այո։ Եվ անակնկալներ են սպասվում, անակնկալները լինելու են, տխուր անակնկալներ են լինելու, թե այսինքն շարունակվելու։ Զուտ հետևանքային, որովհետև էներգետիկ պարտքերը նույնպես ձևավորում են կարմա։ Միայն պատճառը հետևանքային դաշտը չի, սա միայն կաուզալը չի։ Սա նաև իր հերթին ունի էներգետիկ պարտքերի մարման տենդենցիա, քանի որ մինչև չմարվի, մինչև չզրոյանան որոշակի պրոցեսներ, նորը չի կարող սկսվել, այսինքն հին էներգիաներով մեռած դաշտերով որևիցե ոք նույնիսկ իր մտքում չի կարող առաջ գնալ, որովհետև դրանք խանգարեն կդառնան պատ, այդ նշեցիք պատերազմ, պատ դնել, չէ՞, հայերենում այսպես միգուցե ինտուիտիվ այդ իմաստությունը կա դրած։ Հետևաբար այդ պատերը պետք է մարել, ջարդել կամ ուղղակի հասկանալ, որ չկան, որ կարողանա առաջ։ Իսկ Հայաստան աշխարհի զորույը ձեզ այդ պատերը մարել։
Իհարկե, մենք ոչ մի այսպիսի սարսափելի իրավիճակի մեջ չփորձեն դնել, քանի որ սովորաբար սա քաղաքական պրոգնոզ չի, ես քաղաքագետ չեմ եւ չեմ զուգահեռ դրանով, ուղղակի որպես քաղաքացի եւ իմ գիտելիքներից ելնելով, հա, որոշակի հուշում կատարեմ, կարող է, քանի որ այն ինչ տեղի ունեցավ մեր հետ, դա այն էր, ինչից որ վախենում է յուրաքանչյուր պետություն, յուրաքանչյուր ազգ։ Օրինակ, ըմբարգոները, չէ, ինչի վրա են ազդում, տնտեսությունն են քայքայում, պատերազմով են վախացնում, շրջափակումով են վախացնում եւ այլ տարբեր բաներ։ Հիմա այդ ամենը մեր հետ տեղի ունեցավ։ Այսինքն մենք վախենալու բան չունենք։ Եթե փորձենք մեր վախենալուն արդեն կարծես թե հաղթահարել։ Այո, եթե մենք փորձենք մեր հանգստության կենտրոնից դիտել այդ ամեն ինչը, որը հավատացածում շատերի համար դժվար է եւ միգուցե համարեն անտեղի, բայց վերսեք այնքան, ինչքան որ կցանկանաք մեր զրույցից վերցնել, այսինքն վախում եմ արդեն ինչից, ինչով մի բան կորցնելուց։ Ընդհանրապես վախերը ինչի հետ են կապված։ Ապագային միտված, որովից է տագնապ, որը դառնում է վախ մոտավորապես։ Հետևաբար այն ինչ տեղի ունեցավ, մենք արդեն վերապրեցինք շատ-շատ բաներ, շատ դժվարություններ եւ այդ դժվարությունները հաղթահարենք բնականաբար։ Հետևաբար վախենալ գոնե այս առումով հարկ կա թե չէ, այսպես ռետորիկ հարց։ Կարծում եմ չկա, քանի որ այն ինչ տեղի ունեցավ, կրկնում եմ, այն ամբողջ տեսակի սպեկտրներ, որ կարող էին հարվածել։ Հետևաբար վախը եթե չկա, մարդը դառնում է ազատ, մտածողությունը ազատ, այո, եւ կարող է դուրս գալ միանգամայն այլ պլան, այլ դաշտ։ Այս առումով բնականաբար որ հնարավորությունները կան։ Բացի այդ, ուրեմն աստղաբանորեն, եթե դիտարկում ենք, Յուպիտերը ղեկավարում է բոլոր զոդիակային նշաններից աղենավորին եւ ձկներին, եւ ձկների աղենավորների համար շատ կարեւոր, հատկապես աղենավորի համար կարեւոր տարի է դառնում, իսկ աղենավորը գտնում է դեմ դիմաց երկվորյակին, երկվորյակն էլ Հայաստանի վրա մեծ ազդեցություն ունի, մենք գտնում ենք այդ նշանի հոգատարության ներքո, եւ այս տանդեմը կարող է գործել բնականաբար յոկուտ մեզ։ Պարոն Հովանեսյան, կարող ենք ենթադրել, որ 2021 թվականին այլևս պատերազմ չենք սպասելու։ Շատ դժվար է ասել, քանի որ պատերազմները, ինչպես եւ հիվանդությունները, ոչ բնական, ոչ կանոնիկ երևույթ են։ Դա, եթե առողջությունը եւ երջանկությունը մարդու բնականոն տեզերական ճիշտ կեցվածքն է, այսինքն իր նորմալ կեցվածքն է, նորմալ ձևն է։ Եվ նույնը պատերազմը, ոչ մեկ թող չհամոզի, որ պատերազմը բնականոն է եւ հին պատմություն ունի ամենևին։ Դա շատ կարճ ժամանակահատվածի մասին է պատերազմները մեր մարդկության պատմության մեջ, ինչքան է որ փորձեն հակառակում համոզել, մենք շատ ավելի երկար էվալուացիոն process ենք ունեցել հանգիստ արարման շրջանի մեջ, այլ ոչ թե այս նոր պատերազմի բռնի մահերի եւ այլն եւ այլն։ Ցանկացած նոր բաներ են եւ ոչ բնականոն։ Հետևաբար, եթե մենք դա հասկանանք, լիարժեք հասկանանք, այ ինչու է ասպես ասեց, հա, Գուրգենը, մի քիչ խորանանք այս մտքի մեջ, կտեսնենք, որ ամենևին էլ պարտադիր չի այս ծանր ձևերով հարց լուծել։ Հասկանում եք, շատ ժամանակ մարդը իր ավարտը զգալու ժամանակ փորձում է իր հերացումը արդարացնել հիվանդություններ ստեղծելով։ Շատ ժամանակ փոփոխությունների առաջ կանգնելով ազգը փորձում է իր փոփոխությունը վերածել պատերազմի։ Այդպես եղավ բոլոր հեղափոխությունների, բոլոր տրանսֆորմացիաների ժամանակ, ուղղակի Եվրոպան դիտարկենք, հա, ֆրանսիական հեղափոխություններ, ռուսական եւ այլն եւ այլն։ Այդ բոլորը փոփոխությունների շրջանում էր։ Այդ պատերազմները, այդ բռնի տառապանքը կարող էր եւ չլինել, եթե պատրաստ լիներ այսպես քրիտիկական մասը այդ ամենի, որ կարող է դա հաղթահարվել։ Քրիտիկական մաս ասելով, ի դեպ որպես լրացում ասեմ, որ յուրաքանչյուր ազգի մեջ կան մարդիկ, որոնք հոգևոր բարձր դաշտի վրա են։ Եթե դա այդ քրիտիկական մասը որոշակի առումով լրանում է, ապա շատ-շատ խնդիրներից եւ դժվարություններից ազգը ուղղակի ձերբազատվում է կամ շրջանցում է։ Պարոն Հովանեսյան, այո, ես եւս չեմ ուզում քաղաքականացնենք ուղղակի ըստ աստղաբանության, հա։ Տեսեք, եթե չլիներ օրինակ 2018 թվականի իշխանապողությունը, այսօր կունենայինք այն պատկերը, ինչ ունենք այսօր։ Այսինքն Արցախ գալի տարածքների կորուստ, այսօր նաև վտանգված է Հայաստանի ինքնիշխանությունը։ Չգիտեմ, դժվար է ասել, որովհետև ամեն դեպքում փոփոխությունները միշտ միտված են լավին։
կանգնած վիճակն է միշտ շատ ավելի վտանգավոր եւ ավելի ուծացնող։ Թե այդ փոփոխությունները հետո ինչ ընթացք են ստանում, դա արդեն ուրիշ խնդիր է։ Այստեղ մեղավորությունը ինչ որ մեկի վրա կամ առավել եւս զանգվածների վրա դնել շատ սխալ կլինի։ Ամենայն դեպս հին ուսմունքներում հատկապես հնդկական ասում էր, որ ռաջան ղեկավարը, մենք անվանենք երկրի ղեկավար, հա, իր վրա ժամանակ առ ժամանակ վերցնում է ազգի կարման, քանի որ ժողովրդի մեծամասնությունը տգետ է եւ այդ վտանգավոր ռիտուալի ժամանակ մարում է կարման, նույնիսկ իր մահվան գնով։ Ամեն դեպքում, երբ մենք օշտում ենք որևիցե անհատի ղեկավար դաշտով, դա չի նշանակում, որ ղեկավարում է մեր կյանքերով կամ որոշում է մենք ինչպես ապրենք։ Ղեկավարը նախ եւ առաջ պետք է պահպանի ժողովրդի ազգի բարեկեցությունը եւ նպաստի այդ բարեկեցությանը ավելի բարձր մակարդակ հասնելու։ Սա ամենապրիմիտիվ խնդիրն է, որ դրված է։ Եթե դա չի արվում, բնականաբար դա կփոփոխվի, այսինքն կարման կգա իր հերթական գործը անելու։ Իդեպ կարմայի ճակատագրի մասին պարոն Հովանիսյան, շատերը թերահավատորեն են մոդելում ճակատագիրը Աստվածին, այ հետաքրքիր է աստղաբանության տեսանկյունից ձեր դիտարկումը, ձեր մեկնաբանությունը, կա արդյոք ճակատագիր Աստվածը։ Համ կա, համ չկա։ Հանձուրը ինքն է որոշում իր ճակատագրի ընթացքը։ Տեսեք, համ կա, համ չկա, չկա այն առումով, որ ոչինչ կանխորոշված չի մինչև վերջ։ Ազատ արարման process-ը ոչ մեկ չի այսպես cancel արել, չի բացառել, սա մեկ, երկրորդն էլ շատ ժամանակ յուրաքանչյուրս հանդիպում ենք այնպիսի իրադարձությունների, որոնք դուրս են մեր վերահսկողությունից, դրանք անվանում են ճակատագրական։ Բայց եթե ավելի խորը հայացքով դիտենք, կարմիկական երկար process կարող է դրան հաջորդած, նախորդած լինել եւ հաջորդի, այո, եւ շատ ժամանակ մարդը մոռանում է ինչ էր ցանկացել, ինչ էր նպատակրվել, ինչպիսի էներգիա էր ներդրել տվյալ իրադարձության մեջ, հետո երկար ժամանակ անցնելուց հետո հանդիպում է դրան, ասում է, դե ճակատագիրն էր։ Այսինքն ամեն դեպքում մենք որոշում ենք, բայց որոշում ենք, երբ մենք ինքնագիտակից ենք, մինչև վերջ։ Եթե ենթագիտակցորեն քայլերով, անգիտակցական քայլերով առաջնորդվենք, ապա շատ հեշտ է ամեն ինչը դնել աստղերի վրա, ճակատագրի վրա, մարդիկը ոչնել աստվածների վրա են դնում, բայց դա այդպես չի։ Պարոն Հովանիսյան, դուք նշեցիք, որ ձկների եւ աղեղնաբորների նկատմամբ մետաղյացուլը ավելի բարեհաճ կգտնվի ամեն դեպքում։ Խնդրեի շատ կարճ անդրադառնալ մեր հեռուստադիտողները ինչ չեն ների, որ չանդրադառնանք նաեւ համաստեղություններին, շատ կարճ, որ համաստեղություններին ինչ է սպասում, եթե հնարավոր է։ Շատ նախ մենք այդքան ժամանակ չունենք, եթե յուրաքանչյուրին գոնե 2 րոպե տրամադրենք, տեսեք 12 անգամ 25 րոպեն լրիվ գնաց։ Իսկ 2 րոպեից կարճել խոսալ նշանակում է շատ կենացներ ասել։ Իսկ ժամանցի կենաց ասած վիճակը ամենատիպիկ ինձ շատ հեռու է։ Ուղղակի տարվա ընդհանրապես 2016-ից մոտավորապես սկսել է այնպիսի մի շրջան, որ յուրաքանչյուրը անհատական մոտեցումով պետք է առաջնորդվի։ Դա շուտ է ավելի սկսել։ Ուղղակի սա ակտուալ է դառնում եւ ընդհանուր պրոգնոզները միշտ շատ ընդհանրական են եւ շատ շատերի համար դա անհասկանալի է դառնում, որը ստվեր է գցում աստղաբանության այսպես երևույթի վրա, որը հազարամյակների փորձ ունի, հազարամյակների պատմություն ունի եւ հիմա դարձել է այսպես կարճ պրոգնոզների հետաքրքրաշար ինչ որ մի բան, որը սխալ է, այդպես չի կարելի մոդելանալ աստղաբանությանը։ Յուրաքանչյուրը ունի իր երջանկության հասնելու ճանապարհը։ Այստեղ շատ կարևոր է դա գիտակցել։ Եթե մենք ընկնում ենք խնդիրների մեջ, եթե մենք անթատ խնդրումների մեջ ենք լցնում մեր մենտալ դաշտը, հետևաբար այդ խնդրումները վաղ թե ուշ դառնալու են ագրեսիա, նեգատիվ ինքնականդող process-ներ, այսինքն նեգատիվ բացասական ինչը բացասելով առաջ գնալ, այսինքն յուրաքանչյուր նորություն մարդը ընդունում է այսպես բացասելով, cancel անելով, դիմադրելով, իսկ դա բերում է հերթական ցավին եւ անթատ նույն process-ի պատույտին։ Եվ եթե մենք հասկանանք ընդհանուր դաշտով ինչ կարելի անել սովորական մարդը, սովորական մարդը կարող է հասկանալ, թե մեդիտատիվ process-ում, հա, յուրաքանչյուր վարքյան հասկանալ, ինչ եմ ես հիմա անում, ինչ մտքերով եմ ինձ լցնում, ինչ ինֆորմացիայով եմ ինձ լցնում եւ ես ով եմ դառնում, որտեղ մենք դառնում ենք յուրաքանչյուր պահ այն, ինչի մեջ որ ապրում ենք, մեր ներքին դաշտում, ինչի մեջ որ ապրում ենք։ Եթե մեր ներքին դաշտը իսկ այդպես է, բոլորինը լուսավոր է եւ լույսն է իրականում, որ կա,
մենք այստեղ մտնում ենք ինչ-որ խավար, բացասական ինչ-որ վիրուսային, մենտալ վիրուսներ նույնպես կան, հա, այդ վիրուսները բնականն է, որ պետք է ընկնենք այդ պրոցեսի մեջ, որ պայքար, ներքին պայքարի մեջ, այդ պրոցեսը կոչվում է ներքին պայքար, իսկ դա թույլատրում է միանշանակ։ Եվ եթե ազգի մեջ կա ինչ-որ մի դաշտ, որ գերակայող դաշտ, որը զբաղված է պրոբլեմներով, խնդիրներով, վախերով եւ այլն, ինքը ուզի թե չուզի անգիտակցորեն, ենթագիտակցորեն ստեղծելու է նոր պրոբլեմներ արդեն նյութական դաշտում։ Հասկանում եք? Այսինքն լավ են մտադրված, կենաստերի ժամանակ, մղումների ժամանակ շատ ճիշտ է խոսում, ճիշտ է մտադրված, ուզում է երջանիկը, ուզում է լույս բերի, բայց քանի որ ներքին դաշտում գերակայում են խնդիրները, խնդրումները եւ դրա անկարողությունից առաջացած մի այլ տեսակի նեգատիվ, ինքը քանդելու է շուրջը եւ բերի այն տհաճ վիճակին, որ մենք ունեցանք օրինակ 2020-ին։ Պարոն Հովանեսյան, ես կարդացել էի, որ ինչ որ աստղագետներից մեկը նշել էր, որ 2020 թվականը հատկապես ճակատագրական էր 2000 թվականին ծնվածների համար։ Հետաքրքիր է նաեւ ձեր դիտարկումը։ Դե ինչ նշանակում ճակատագրական է։ Ուրակ բոլորի համար էլ ճակատագրական եղավ եւ այն մարդիկ, որ ծառայության են եղել, ասենք 2008 թվականին եւ վերադարձել են, չի նշանակում որ իրենք վտանգված չեն եղել։ Վտանգված եղել միշտ։ Ուղղակի մենք տեսեք, մենք մտածում ենք փոքրիկ ֆրագմենտացված դաշտի մեջ, բայց մոռանում ենք գլոբալը, այսինքն ինչ-ինչի պետք է այսպես ապրենք։ Նորմալ է սա, մենք ընդունում ենք այս process-ը, եթե չենք ընդունում, ինչ քայլեր ենք ձեռնարկում։ Այն երկրները, այն պետությունները, որոնք այժմ համարվում են գերակա, իրենք իրենց վրա մեծ աշխատանք են կատարել։ Իրենք էլ են ունեցել պատերազմներ, իրենք էլ են ունեցել զոհեր, միգուցե շատ ավելի դաժան, քան մենք, բայց կարողացել են այդ վիճակից դուրս գալ, իրենց փորձը արժի ընդունել, թե չէ։ Ընդհանրապես Չինաստանը 100 տարի առաջ շատ ողբերգական վիճակի մեջ էր գտնվում։ Մեծ Բրիտանիա, որ այժմ Մեծ Բրիտանիա է կոչվում, ժամանակին գաղութ էր մի այլ կայսրության։ Չէ՞, գաղութային ինչ-որ վիճակ էր։ Ինչպես դարձավ, որ փոխվեցին այդ վիճակները, ո՞նց փոխվեց։ Աշխատեցին իրենց։ Ինչպես աշխատեցին, այսինքն կարողացան ոչ թե սուքը, որ սուքի առաջացնում եւ այսպես նեգատիվը, բնականաբար նեգատիվը ձգելու, քան որ նուրբ դաշտում միմյանց նման էներգիաներ են իրենց ձգում բերում, նրանք միգուցե, չգիտեմ, ինտուիտիվ հասկացան, միգուցե իրենց վրա ուղղակի ռացիոնալ ուժը գործադրելով, բայց կարողացան նոր տեխնոլոգիաները, տեխնոլոգիա ասելով ինքնատիպություն եմ այս տեխնիկան, նոր մոտեցումները կիրառեն, չընկնեն այդ վհատության մեջ եւ շատ թափով առաջ գնան։ Հիմա այդ հնարավորությունը, եթե հարցնեք, կա մեր մոտ, թե չէ, իհարկե կա։ Կառանձնացնենք, պարոն Հովանեսյան, 3 կարևոր առանձնահատկություն, որոնց վրա պետք է աշխատենք, որպեսզի կարողանանք այս սկիզ, ճիշտ նշեցիք, սկիզ, տարապանքից, այսպես միշտ զոհի կերպարանք ունենալուց կարողանանք ի վերջո դուրս գալ եւ հաղթահարել այս ամեն ինչ։ Նախ եւ առաջ, իհարկե կդժվարանամ այս պահին, ինչ որ ասեմ, երևի թե այս պահին դուրս գալ այն process-ներից, որը որ ձեզ տհաճությունը պատճառում։ Շատ ժամանակ մարդը իրեն ստիպողաբար ստիպում է հետևել օրինակ ինֆորմացիոն դաշտին, որ ավելի տեղեկացված լինել, սակայն որ նայում ենք, տեսնում ենք, ոչ մի բանից տեղեկացված չի։ Եթե այդ ինֆորմացիոն պատոկը, հոսքը ձեզ մղում է ինչ-որ նեգատիվ դաշտի, դա կարող եք միանգամից վերացնել։ Կարող եք, իհարկե կարող եք։ Կարող եք ինքնա այսպես խորասուզվել ձեր մեջ, ձեր կենտրոնի մեջ եւ հասկանալ ուղղակի ինքներդ ձեզ հարց տալ, ինչու է այս ամենը իմ հետ տեղի ունենում։ Առանց նեգատիվի, առանց պահանջների, մեկս մյուսի հանդեպ, առանց մեղադրանքների, փորձեք առանց այդ ամենի ինչի ուղղակի նայել, ինչի տեղի ունեցավ։ Եվ անցնենք առաջ, ուղղակի ներելով շատ ժամանակ։ Ներելը դա այն process-ը չի, որ տեսեք, ես ինչ վեհանձն անձնեմ, ներում եմ։ Չէ, ուղղակի ներում եք, որ հերթական նեգատիվը ձեր մեջ չառաջացնեք, որ անցյալում չապրեք, որ անցյալի ցավը չբերեք ներկա դաշտ, մի կերպ խցկեք ու սկսեք ապագայի ուտումներից։ Ներում եք ոչ թե նրա համար շատ ժամանակ, որ դրանք արժանի են ներման, այլ որ նեգատիվը չստեղծեք ձեր մեջ։ Այդ process-ը, որ քանդում է ձեզ ներսից։ Ուղղակի սա պետք չի գնալ այդ մարդուն կամ ինչ որ երևույթի ասել ներողություն։ Չէ, ինքները ձեզ ներում եք ձեզ, որ ձեզ թույլ եք զգացել, ներում եք ձեզ, որ ձեզ զոհ եք զգացել, տարբեր տեսակի կարող լինի դա։ Եվ առաջի հերթին աշխատանք ինքները ձեր հանդեպ, այսինքն սա շատ կարևոր է։ Եթե դա տեղի չունեցավ,
տեզերական պրոցեսները իրենք իրենց ձևով են դա հարցերը լուծում, հասկանում եք։ Յուրաքանչյուրը պետք է դա գոնե հասկանա, սա ամենապրիմիտիվն է։ Սկսի աշխատել ճակատագիրը, երբ որ մենք մեր վրա չաշխատենք, չէ՞։ Ճակատագիր ասված, հա, այն պրոցեսները, որոնք մենք այդ հիմքերը, այդ պատճառները, որ ժամանակին այդ կետերը դրել ենք նախկինում։ Այսինքն իներցիոն դաշտի մեջ կլենք, ուժները կորոշեն ինչպես լինի։ Լավ չէ, որ մենք որոշենք, եթե ցանկություն կա այդպեսի։ Սա այն թերևս կարճ հորդորն է, որ կարող եմ ասել, յուրաքանչյուրի մոտ ինդիվիդուալ է տեղի ունենում։ Միգուցե տվյալ անհատին պետք է այս դժվարությունը, պետք է այս տառապանքը, որ որևիցե կարևոր բան հասկանա։ Մենք մշտապես ցանկություն ունենալով շտկել, լավացնել ըստ մեր պատկերացումների եւ համոզմունքների, կարող ենք շատ ժամանակ սխալվել։ Այո, իդեպ տառապանքնի շատ ավելին ենք հասկանում, քան երբ երջանիկ ենք, երբ ուրախ ենք։ Դա էլ կա, դա էլ կա, բայց պարտադիր չի, որ դա լինի։ Պարտադիր չի հասնել այդ կրիտիկական վիճակին, որ դուրս գան։ Ամեն դեպքում ամեն ինչ շատ ավելի բալանսավորված է, քան մենք կարծում ենք։ Տարբեր կարողանալ։ Պարոն Հովանեսյան, ամփոփելով մեր զրույցը, եթե ունեք խոսք ուղված մեր հեռուստադիտողին։ Հատուկ խոսք, չգիտեմ, ամեն դեպքում մեր զրույցից եւս կրկնեմ, վերցրեք այն, ինչ որ ձեր սրտում, ձեր հոգում արձագանքում է, եւ միանշանակ կարող եք դնել ամեն ինչ, ինչ որ ձեզ տհաճություն կպատճառի կամ կփորձեք հակադրվել։ Թերևս փորձենք յուրաքանչյուրս ավելի բարձր տեսանկյունից նայել իրադարձությունների, միգուցե անսահմանության մակարդակից, եւ պահպանել այն հոգու կենտրոնը, այն լույսը, որ մեր մեջ ի ծնե, ի բնե կա։ Շնորհակալ եմ ձեզանից, պարոն Հովանեսյան, հրավերը ընդունելու եւ այսպիսի բազմաշերտ հետաքրքիր զրույցի համար։ Շնորհակալ եմ։